վերականգնել Երևանի թոքերն ու մաքուր օդ շնչել ամեն պահի։ Հենց այս նպատակն իրականություն դարձնելու համար Անտարկտիկան կարգի հիմնվել Սարալանջում և Ծիծեռնակաբերդում։ Բարդացած էր հողը քարքարոտ, բայց քաղաքապետարանը ռիսկի գնաց։ Մշակվեց հողը բավականին լավ, բարձր մակարդակով, եթե տեսնում եք հրամատները ինչքան զուգահեռ և ուղիղ են։ Հասմիկ Խուշուդյանը հետևում է, թե ինչպես են տնկվում ծառերը, անհրաժեշտության դեպքում խորհուրդներ է տալիս։ Կարևորը, որ լինի ամուր, չշարժվի, լինի ուղիղ, թեքություն չունենա, որից հետո մենք արդեն կջրենք, բնականաբար հողը կարող է մի քիչ նստել։ Նստելուց հետո, եթե հարկ լինի, նորից սևահողը կավելացնենք։ Ծառատունկին ընտանիքով Նիկոլ Փաշինյանն էր մասնակցում, նախ փորձեց եղևնի տնկել։ Պարզվեց, վարչապետը մոռացել է ծառի բնի շորը հեռացնել։ Հեռացրեցին, եղևնին փոսում հայտնվեց։ Կտեսնենք էլ։ Տևելու կարիք կա, արվելու աչաստիկ ռոռոկման համակարգ։ Այո, ամբողջ ռոռոկման համակարգ կա։ Փաշինյանն անձը մի ամբողջ շարք ծառեր տնկեց։ Այստեղ ռոռոկման համակարգ կա։ Այո, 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 կա, կա։ Նոր եք ստեղծելու։ Հիմա այստեղ կտեսնենք։ Իսկ այս մասը ուղակի բաներով կճշտանգի, շլանգներ, խողովակներ։ Չարժեր կաթիլային համակարգ ստեղծել եւ այլն։ Անձրևացնողը մասնագետներին ասացին, որ ավելի ճիշտ է։ Հիմա այն, որ պատածվում քչումա, այդպիսի համակարգ կդարձ։ Կարող եմ միացնել։ Որոքման համակարգը միացվեց։ Սա որոքման համակարգի, այսպես ասած, այդ անձրևացման համակարգի գլխիկն է եւ պարոն Բեգոյանը պնդում է, այո, ինքնաշեն։ Եվ պարոն Բեգոյանը պնդում է, որ ֆիլտրացիոն համակարգի կարիք չի լինի։ Ներկաները տեսան, որ ջուր կա, հետո անջատեցին, խոստացան, տարվա բոլոր եղանակներին ջրի խնդիր չի լինի։ Քաղաքապետարանը նոր է քաշել որոքման համակարգը, մենք ենք քաշել այս տարի։ Հատուկ տեղամաս կստեղծվի պետով եւ այգեպաններով, որոնք կխնամեն 5000 ծառն ու 3000 թուփը։ Որոքողը լիքն է։ Կանաչապատման ծառայության աշխատակիցներն այսօր պատմեցին, որ սանիտարական էտե կատարվել, ծառատունկի նպատակով իրականացվել են խրամատների փորման աշխատանքներ։ Բնաբաժակ ենք պատրաստում ծառի համար, բնաբաժակ, որ ջրեն, ջուրը մնա մեջը, այդ արմատները լաճի ծառը։ Ծիծեռնակաբերդի հարակից հատվածում եւ Սարալանջում 10 հեկտար տարածքի վրա ծառատունկի ընթացքում տնկվեցին ինչպես պտղատու ծառեր, ծիրանենի, ալոջենի, այնպես էլ դեկորատիվ ծառեր, թխկենի, կաղնի, բարդի։ Մի բարդի էլ ես տնկեցի։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։